Մոդուլ 2։ Փաստաբան վստահորդ փոխհարաբերությունները։ Ենթամոդուլ 2.1։ Խնդիր 1։ Սա փաստաբան Համբարձումյանն է։ 04.04.2014 թվականին նրան է դիմում քաղաքացի Սիմոնյանը՝ սեփականության իրավունքով իրեն պատկանող բնակարանին առնչվող վեճի կապակցությամբ։ Համբարձումյանը, ուսումնասիրելով քաղաքացի Սիմոնյանի կողմից ներկայացված բոլոր փաստաթղթերը, հայտնում է, որ գործի փաստական հանգամանքները թույլ են տալիս կանխատեսել գործի դրական ելքը, քանի որ հօգուտ քաղաքացու առկա են ՀՀ Վճռաբեկ դատարանի բազմաթիվ նախադեպային որոշումներ։ Սակայն միաժամանակ փաստաբանը նշում է, որ բոլոր դեպքերում գործի դրական ելքը ինքը չի կարող երաշխավորել։ Լսելով փաստաբան Համբարձումյանի հայտնած դիրքորոշումը, քաղաքացի Սիմոնյանը լքում է փաստաբանական գրասենյակը եւ որոշում է կայացնում իր գործով ներկայացուցչությունը հանձնարարել մեկ այլ փաստաբանի։ Հարց. Արդյոք առկա է փաստաբանի վարքագծի կանոնների խախտում։ Խնդրում ենք հիմնավորել ձեր պատասխանը։